սկսեմ, լեմ այժմ ես կսելում, թամ կավո լի համար եմ գործելում, բաց ենք pre-K level, հետո անգլերեն, դաս G2-ը այսօր, դե եկեք սկսենք, ժամ չկորցնենք, Հիսուսով միշտ հաղթենք։ Ողջույն, սիրելի թակավորական դպրոցի իսկական աշակերտներ, մենք շարունակում ենք սովորել ձայնավորների հնչողությունը իրենց կարճ հնչողության տեսակներով։ Եվ այսօր սովորելու ենք ի տառի կարճ հնչողությունը։ Ես անգլերենը չկարդամ նորից, միանգամից հայերենով կբացատրեմ ձեզ։ Երբ ձայնավորը գալիս է բաղաձայնից առաջ, ձայնավորը սովորաբար չի հնչեցվում, այն չի հնչեցնում իր անունը։ Փոխարենը այն հնչում է որպես կարճ ձայնավոր։ Ի տառը ձայնավոր է, երբ ի տառը գալիս է բաղաձայնից առաջ, ուշադրություն դարձրեք, ի տառը չի հնչեցնում իր անունը։ Փոխարենը այն ունի կարճ հնչողություն։ Է, օրինակ, net ցանց բառը ունի իր մեջ ի տառ, բայց մենք չենք ասում ի, այլ ասում ենք է, կամ elf բառը սկսվում է A-ով և ոչ թե E հնչողությամբ։ Ուրեմն անցնենք մեր օրինակներին և դուք ավելի կպատկերացնեք։ Listen to each word. Which word has the short E sound? E. Լսեք յուրաքանչյուր բառ և ընտրեք, թե որ բառը ունի կարճ հնչող ի ձայնը։ Beg, big, big։ Ուրեմն առաջինը աղաչել beg բառներ։ Հիմա ես ընտրեմ իմ մատիտը եւ գրեմ այստեղ b e g։ Ի տառը կարճ է հնչում, beg։ Pan, pen, pen, pen. Ուրեմն առաջինը գրվում է A-ով, իսկ երկրորդը գրիչ բառը գրվում է E-ով, P, E, N, և այստեղ E տառը հնչում է E, pen, կարճ E. Man, man, men, men. Այստեղ դուք պետք է իմանաք մարդ բառի եզակին և հոգնակին։ Երբ որ մենք եզակի ձևով ունենք մարդ բառը, դա A-ով է հնչում, իսկ այս դասի մեջ մենք սովորում ենք E-ով կարճ հնչող բառերը, ուրեմն մենք պետք է ընտրենք երկրորդ տարբերակը, հոգնակի, մարդիկ, M-E-N։ Leg, log, log. Ուրեմն դա առաջի բառն է ճիշտ պատասխանը, L, E, G, leg. Nut, net, net. Երկրորդ բառն է, N, E, T, net, ցանց, deck, duck, duck. Ուրեմն դա առաջինն է, D, E, C, K, deck. Mad, mad. Well, well. Դա երկրորդ բառն է,
Rug. Red. Red. Այստեղ նույնպես երկրորդ տարբերակն է, կարմիր գույնը գրվում է i-ով եւ այն հնչում է կարճ i. Red. Challenge zone. Jet. Jet. Wag. Wag. J. E. T. Lock. Lock. Bed. Bed. Երկրորդ բառն է bed, անկողին, որ գրվում է i տառով եւ կարճ i է հնչում այս բառի մեջ. Wet. Mug. Mug. Դա թաց բառն է. Wet. Գրվում է i տառով եւ այն կարճ i է բառի մեջ հնչում wet. Rug. Rug. Web. Web. Ուրեմն սարդվոստայն բառն է web, որ ունենք կարճ i այստեղ. Cot. Vet. Vet. Սա կենդանների բժիշկ է նշանակում vet եւ այն գրվում է i տառով եւ հնչում կարճ i vet. Այսպիսով մենք սովորեցինք նաեւ թե i ձայնավորը ինչպես է բառերի մեջ հնչում կարճ տեսքով. Կարճ i. Ե. Շարունակեք հետևել մեր հաջորդ ձայնավորների կարճ հնչողության դասերին, մեր հաջորդ տեսահոլովակներում. Աստված օրհնի ձեզ։